Իրակլի Կոբախիձեն շնորհավորել է Վրաստանի ձյուդոյի հավաքականին Եվրոպայի թիմային առաջնությունում տարած հաղթանակի կապակցությամբ։ Սա այն հաջող փուլի շարունակությունն է, որ այսօր անցնում է վրացական սպորտը, և մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այս հաջողության պատմությունը շարունակվի նաև ապագայում։ Այս խոսքերով գնահատեց Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն վրացի ձյուդոյիստների հաջողությունները։ Իրակլի Կոբախիձեն շնորհավորեց Վրաստանի ձյուդոյի հավաքականին Եվրոպայի թիմային առաջնությունում տարած հաղթանակի և անհատական մրցապայքարում ունեցած հաջողության կապակցությամբ։ Ցանկանում եմ շնորհավորել մեր ձյուդոյիստներին իրենց մեծ հաջողության համար, թե անհատական, թե ամենակարևորը թիմային առումով։ Նրանք մեծ հաղթանակ տարան, դառնալով Եվրոպայի չեմպիոններ։ Ցանկանում եմ շնորհավորել մեր հպարտ մարզիկներին այս մեծ հաջողության համար։ Սա վրացական սպորտի այսօրվա հաջող փուլի շարունակությունն է, և մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այս հաջողության պատմությունը շարունակվի նաև ապագայում, նշել է վարչապետը։